ասում, տղաներ։ Գոհար, կարծում եմ ժամանակն է մենք բարձրանանք բեմ։ Լավ, բայց մինչև բեմ բարձրանալը թույլ տվեք։ Առաջարկում ենք ձեզ պահպանել այս ակտիվ լարվածությունը, այս հետաքրքիր մթնոլորտը, որովհետև այստեղ այժմ բեմում կհայտնվի մի երգչուհի, որը ցույց է տվել Եվրատեսիլում ամենաբարձր արդյունքը։ Նրա երգը ամեն օր հնչում է մեր քաղաքի բոլոր կարաոկե ակումբներում։ Նրան մինչև այսօր հրավիրում են տարբեր երկրներից Եվրատեսիլի շրջանակներում մասնակցելու բազմաթիվ միջոցառումների։ Սիրուշա! Oh,
Եվրատեսիլ 2008-ում 4-րդ հորիզոնականը ցույց տված Սիրուշո։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ եւ հանդիսատես, ժամանակն է որպեսզի մենք այստեղ եւս մեկ անգամ հրավիրենք մի կնոջ, որը պատմության գիրկն է ընկել, որովհետեւ այս մրցույթում նա առաջինն է հաղթել։ Եկեք եւս մեկ անգամ այստեղ հրավիրենք եւ վայելենք նրա գեղեցիկ ձայնը։ Լիզասիա! Դիմավորեք։ Et sur le toit de mon ennui coule la pluie. Où sont parties les hirondelles volant mon cœur, portant mes rêves vers ton oubli? J'aurais voulu que tu reviennes comme jadis, porter des fleurs à ma persienne et ta jeunesse. Parfum de mes 20 ans, jardin plein de soleil où je courais enfant. Partout je t'ai cherché, mon amour lointain, guettant par les sentiers où tu prenais ma main. Regret de mes 20 ans, chagrin, mélancolie de n'être plus enfant. Mais seule et loin de toi, par les chemins où tu n'es pas, je vais pleurant mes amours de 20 ans. Zwei Herz an Herz durch dieses goldene Land, glaubten, dass der Winter niemals kommt, fielen den Träumen in die Hand und wir tranken.